Գինալեսեն, մենք օրակարգում էլի ունենք նմանատիպ հարց չէ, որ հաստատեցինք, եթե դժվար չի մի քիչ էլ դրա մասին պատմեք, որ ամբողջական լինի պատկերը։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, սիրով, հատկապես որ խոսքը վերաբերում է մեր արտադպրոցական հաստատությունների մանկավարժներին, արվեստի, սպորտի դպրոցների մեր մանկավարժներին, որոնք նույնպես 2023 թվականից գիտեք, որ ատեստավորման հնարավորություն են ստացել էլի կամավորության հիմունքներով եւ 23 թվականից սկսած մենք այս գործընթացը իրականացնում ենք ու կառավարության չզեկուցվող հարցերից մեկով նաեւ լավարկեցինք գործող կարգը, որով նաև համատեղությամբ աշխատելու դեպքում նրանք կկարողանան համատեղության վայրից նույնպես ստանալ լրավճար, եթե նույն ուղղությամբ են դասավանդում համատեղության վայրում։ Այս հստակեցումը այս պահին կարող է վերաբերել շուրջ 290 մանկավարժների, որոնք արդեն ատեստավորված են, դրանք արվեստի դպրոցների, երաժշտական դպրոցների, գեղարվեստի դպրոցների եւ սպորտ դպրոցների մեր ուսուցիչներն են։ Ընդ որում պետք է նշեմ, որ 25 թվականին ատեստավորումը մենք իրականացրել ենք ամբողջությամբ նոր ուղղություններով եւ ըստ էության արդեն շատ մեծ թվով մարդիկ կարողացել են մասնակցել 77.2%-ը ատեստավորված մանկավարժների արվեստի ոլորտի ներկայացուցիչներն են եւ 22.8%-ը սպորտի ոլորտի։ Ես հուսով եմ, որ մեր մարզադպրոցների մարզիչները ավելի ակտիվ կլինեն այս տարի եւ մենք ավելի մեծ մասնակցություն ու ցուցանիշներ կունենանք նաեւ սպորտի ոլորտից ու պետք է հիշեցնեմ, որ քանի որ այստեղ շատ տարբեր են մեր արտադպրոցական հաստատությունները եւ համայնքային մարզադպրոցներն ու արվեստի դպրոցները շատ տարբերվում են նաեւ իրենց դրույքաչափերով, մենք ֆիքսված հավելավճարներ ենք տալիս, ոչ թե տոկոսային, ինչպես կամավոր ուսուցիչների կամավոր ատեստավորման դեպքում էր եւ 90-ից 100%-ի պարագայում ստանում են 138.300 դրամ հավելավճար պետական բյուջեից, 80-ից 89%-ի պարագայում 111.500 դրամ հավելավճար եւ 70-ից 79%-ի պարագայում 80.600 դրամ հավելավճար։ Իհարկե սա դեռևս շատ սպეციფიկ ուղղություններ պարունակող ոլորտ է եւ մենք կան ոլորտներ, որոնց կանդրադառնանք այս տարի, ուղղություններ թե արվեստում, թե սպորտում եւ հույս ունեմ, որ այս տարվա արդյունքներով շատ ավելի մեծ թվով մարդիկ կօգտվեն այս հնարավորությունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հիմա մեր մոտ կա տեստ եւ բանավոր, հա, գործընթացը երկու բան ունի, երկու ֆրագմենտ ունի։ Պարոն Գրիգորյան, կամավոր ատեստավորումը բացառապես թեստ է ենթադրում, ընդ որում 24 թվականից ամբողջությամբ էլեկտրոնային եղանակով ենք իրականացնում, այսինքն ուսուցիչը նստում է համակարգչի դիմաց, հենց այդ պահին սեղմում է, ձևավորվում է իր համար թեստը, որը տարբերվում է իր կողքը նստած ուսուցչի թեստից, առաջադրանքները նույնն են, բայց հերթականությունը տարբեր է եւ այդ իմաստով յուրաքանչյուրի թեստը ունիկալ է եւ լրացնում է էլեկտրոնային համակարգում, ավարտում եւ միանգամից տեսնում նաեւ արդյունքը։ Սա էապես հեշտացրել է եւ նրանց համար էլ պարզ է դարձրել գործընթացը, ինչ վերաբերում է այլ հմտություններին, որտեղ թեստով մենք ստուգում ենք առարկայի իմացությունը, բայց մենք ունենք նաև տարակարգի մեխանիզմ, որը եւս միջև 50% հավելավճարի հնարավորություն է տալիս եւ այստեղ ստուգվում են ուսուցիչների մանկավարժական հմտությունները, ինչքանով են կարողանում դասը ճիշտ պլանավորել, սովորողներին հետադարձ կապ տալ, բոլորին ներգրավել դասավանդման գործընթացում եւ տարակարգի համար ներկայացնում են բոլորովին այլ փաթեթ, որի մեջ ներառվում է նաեւ իրենց դասի տեսագրությունը, որևէ դասերի եւ դա առանձին փորձագիտական խմբի կողմից ուսումնասիրվում է զուտ մանկավարժական հմտությունների տեսանկյունից եւ դրա արդյունքում ուսուցիչները տարակարգ են ստանում, որը կարող է լինել առաջինից մինչև 4-րդ աստիճան։ Իսկ այդ տեստավորման գործընթացը ով է կազմակերպում։ Տեստավորման գործընթացը էլեկտրոնային համակարգը կառավարում է Կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնը, որը մեր ոլորտի մասնագիտացված կառույցն է, թվայնացման ուղղությամբ աշխատող, թեստերի բովանդակությունը մշակվում է գնահատման եւ թեստավորման կենտրոնի կողմից, բնականաբար ներգրավելով փորձագետների ըստ ոլորտների։ Շատ լավ։ Այսինքն մենք վստահ ենք, չէ՞ որ դա on-line համակարգ է, որի տված արդյունքները արդար են եւ որևէ միջամտություն
տեխնիկապես էլ հնարավոր չի որ տեղի ունենա տեստավորման գործընթաց։ Համակարգում ամեն ինչ գրանցվում է, պարոն Գրիգորյան, եւ այդտեղ հնարավոր չի, մենք առաջին անգամ, երբ որ էլեկտրոնային համակարգով արեցինք 24 թվականին, ունեցել էինք դեպք, երբ որ մի ուսուցիչ փորձել էր այլ ուսուցչի փոխարեն լրացնել, ամուսիններ էին եւ երկուսն էլ գրանցվել էին ատեստավորման։ Կինը ամուսնու համար, թե ամուսինը կնոջ համար։ Կինը ամուսնու համար եւ այդ դեպքը բնականաբար բացահայտվեց, համակարգի հանդեպ մենք շատ ուշադիր ենք եւ թվային համակարգը որևէ խնդիր չի կարող առաջացնել։ Այս տարի 7200-ից ավել մարդ է մասնակցել եւ դա բավական մեծ թիվ է, որպեսզի մենք վստահ լինենք, որ դա ոչ թե ուղղակի փորձարկված է, այլ գործող համակարգ է ու եթե որևէ խնդիր լիներ, ապա պարզ կդառնար։ Շատ լավ։ Դուք հետևում եք, չէ՞, այդ մասին տիկինը։ Շատ ուշադիր։ Ես իմ կարծիքով մենք նախարարությունը որ քննարկում էինք ձեզ մոտ այս վերջի հանդիպման ժամանակ, իմ կարծիքով այդ ամենաբարձր բալ ստացող հարգարժան ուսուցիչների մանկավարժների մոտիվացիոն խթանը շատ ցածր է։ Ես լսեցի որ դուք ասեք 13 ուսուցիչ 700,000 դրամ, ես կարծում եմ այնտեղ մտածելու բան ունենք, եթե իրոք այդ բարձրագույն բալը մեր տեսանկյունից ինքը բավականին բարդ հաղթահարելի է, այդ դեպքում այն մարդիկ, որոնք դա հաղթահարել են, պիտի շատ ավելի էական մոտիվացիոն համակարգեր շատ ավելի էական լինի այդ արդյունքի դիմաց փոխհատուցումը։ Դա նախ ամբողջ համակարգի մոտիվացիան կփոխի։ Եվ երկրորդը այնուամենայնիվ դա մարդիկ են, որոնց բոլորը պիտի ճանաչեն, որովհետև տենց հեշտ չի, ընդամենը 13 հոգի, բայց կարծում եմ, որ մենք մի քիչ ավելի շատ ուշադրություն պիտի դարձնենք։ Այդ թվում ֆինանսական չթաքցնեմ։ Պարոն Գրիգորյան, մենք երբ որ համակարգի շուրջ քննարկումները ունենում էինք, մեր նպատակներ, ինչու է այս հնգամյա ժամկետը սահմանվել։ Մենք նպատակ ունեինք առաջին շրջափուլից հետո, առաջին 5 տարուց հետո, նաև վերանայել դրույքաչափը, որից կախված է նաև տոկոսները եւ հավելավճարները կփոխվեն։ Հիմա դրույքաչափը փոխվում է ուսուցիչների համար, ովքեր ատեստավորվում են, դառնում է 200,000 դրամ։ Մենք արդեն իսկ առաջարկ ենք ներկայացրել, որը հիմա քննարկվում է, որպեսզի երկրորդ շրջափուլում այս 200,000 դրամը փոխվի։ Դրանից կախված էլ արդեն 30, 40, 50% հավելավճարը կհաշվարկվի դրա հիման վրա եւ բնականաբար այդ թվում նաեւ տարակարգն էլ այդպես կհաշվի 50%-ը եւ դա կբերի նաեւ ավելի բարձրացման, այնպես որ դա օրակարգում է ձեր նշածը եւ դուք ճիշտ եք, բայց այստեղ ես մի կարևոր բան էլ կուզեի նշել, մենք ուսուցիչների օրինակ երբ որ մեր որևէ ֆիզիկայի ուսուցիչ հավաքում է 100%, այդ 100%-ը վերաբերում է դպրոցական առարկայի իմացությանը, ոչ թե ֆիզիկայի իմացությանը ընդհանրապես։ Եվ ենթադրում եմ, որ երկրորդ շրջափուլում մենք պետք է մտածենք նաև այս մասին, որտեղ մենք պիտի խրախուսենք նաև մեր դպրոցում գերազանցության որոշակի մակարդակ եւ ձեր նշած հավելյալ վարձատրությունը ուղենք նաև մի բան ավել իմանալու տրամաբանությամբ։